մեղի ագենտ, որոշ անդյուններ իրենց ինչ հեկնանք, ինչ զրբարդանք, ինչ չարություն են թույլ տալիս, ես իրենց ես կսպանը ներում եմ, ես չեմ մեղադրում, ես պարզապես գիտեմ, որ իրենցից և մեզանից բարձր խնդիր կա օրհասական դրված մեր երկրի օրագարկի վրա. Այդ օրագարկը օրհասական է, արդակին վիճակը, որը վահանջում է արդակին լուծումներ, և հասարակությունը ինքը իր լիազորման պետք է պատասխանվա այս խնդրին։ Պարոն Հովհաննիսյան, իմ գնահատմամբ դա ավելի շատ քաղաքական խանդ էր, որ Հայազգային կոնգրեսը նախ ձեզանից հետո մտավ Ազատության հրապարակ, դա ոնց որ չգիտեմ, խանդի ինչ-որ գործոն է, որ Ազատության հրապարակը հենց իրենց է, որ ձեզ չողջունեցի։ Չեք կարծում, որ ընդդիմադիր թևում խանդ կա, հա, թե ով է ավելի ընդդիմադիր։ Դա ձեր կարծիքն է, որը դուք կարող բարձրացնել, ես կարծում եմ, որ ընդհանրապես քաղաքական դաշտը Հայաստանում, այդ ու նաև ընդդիմադիր դաշտը բարդութավորված է, նեղմիդ է, գարջատես է և ինքնահավան։ Եվ ես առաջարկում եմ ինքնազրկանքի իմ համեստ այս հազանքով, որ բոլորը դուրս կան այդ բարդույթից և հասկանան, որ մենք ունենանք ժողովրդի հաղթանակ, ժողովրդի իշխանություն, եթե մենք առաջնորդվենք նոր բանաձևով, որտեղ յուրաքանչյուրը կգնա ինքնազրկանքի, թույլ տալով, որ հասարակությունը գնա իրավադիրության ճանապարհ։ Պարոն Հովհաննիսյան, երեք ժառանգության համակիրները, պատգամավորները միացում էին կոչում, Ազատ Անկախ Հայաստան կոչերով դիմավորեցին, երբ Հայազգային կոնգրեսը մտավ Ազատության հրապարակ։ Միացումը ուղղված էր հենց իրենց այդ կոչը։ Միացում կոչը ուղղված էր Հայազգային կոնգրեսին։ Եթե դիմեք նրանց, ովքեր միացում էին կոչում, ես ուղղակի ես չէի կոչում, բայց հասկանում էի նրա իմաստը։ Զավիթ Խոստանջյանը օրինակ ինձ է քաշում, ես կարծում եմ, որ այդ կոչը ուղղված էր ժողովրդին, այն ժողովրդին, որը մտել էր հրապարակ, իրացրել էր իրավունքը, իսկ այդտեղ ոչ Ռաֆի, ոչ Լևոն, ոչ մի ուրիշ անուն չկա, ոչ Սերժ, ոչ մի, դա ժողովրդի վաստակն էր և նվաճումն էր։ Եվ ես գրգնում եմ, որ մեծ բադրանքների մեջ է ապրում այն մարդը, այն ուժը, այդ հոսանքը, որ կարծում է, թե ինքը կարող է սեպականացնել, հեղինակության իրավունք վերցնել ժողովրդի արած քայլի և իրացրած իրավունքի վրա։ Եթե այսպես շարունակվի, հարթագից հրահանգներ իջեցնեն, ոչ թե գործիք հանդիսանան իրենց համար, այլ ժողովրդին ծառայեցնեն, ես կարծում եմ, որ քաղաքական արդյունք չենք ունենա։ Ամեն մեկը պիտի սկսի, նույն որքան օրհասական է իրավիճակը երկրում և պետք ունենք արդահերտ ընտրություններ, նոր իշխանություն, այնքանը օրհասական է ընդդիմադիր դաշտում և ընդդիմադիր դաշտը պիտի շրջանավարտ լինի իր սեփական փոփոխությունից, թե ոչ մի արդյունք, երեկվանը կմնա զուտ խորհրդանշ մեր ձեռքում։ Չեք կարծում, որ ոստիկանության այս իրալի կեցվածքը Հայազգային կոնգրեսի նկատմամբ դա կարծես գործակ լինի իշխանության և Հայազգային կոնգրեսի միջև ընդդեմ ժառանգության։ Դուք պիտի դիմեք հասեադերերին, այդ հարցի սուբյեկտներին, ես չգիտեմ։ Ձեր գնահատմամբ դա գործակ չէ։ Ես չգիտեմ, ես չեմ վախենում, ասել ես չգիտեմ, ես չեմ ենթադրի։ Լինի թե չլինի, ես ողջունում եմ, որ փոխզիջումային մոտեցումներով ոստիկանությունը բացեց այդ ահավոր շրջափակումը, որ ինձ հիշեցրեց խորհրդային դարիներին, Ղարաբաղյան շարժման դարիներին, և ժողովուրդը մտավ և իր միտինգը արեց։ Մնացածը ենթադրությունների դաշտ է, բայց ոստիկանությունը և քաղաքական մյուս ուժերի ներկայացուցիչը կարող են պատասխան տալ։ Ես տեսնում եմ այստեղ մարգարեն և մյուս կողմում հայրմերը, դուք եք կարդում և սա արդյոք նվեր է, թե ուղղակի նվերներ են, ոչ միայն սրանք, նաև հայտնի իռլանդացի հացաթուղավորի նվիրված քիրքը, էլի շատ վաղ տարբեր տեսակի հայերեն օտարալեզու կրքեր, որ նվիրում են, և մեկ-մեկ երբ որ դրամատրություն ես ների և ժամանակս, երբ որ արդեն իմ պարտականությունը կատարել եմ ես իմ մեջ և իմ համակարակասիներին նկատման, մեկ-մեկ ընթերցում։ Եվ ձեր կոչը որը կլինի հասարակությանը, ինչպիսի կոչով հանդես կգոք։ Իմ կոչ այն է, որ ես սպասում եմ հասարակության կոչը։ Շնորհակալ եմ, հաջողություն։
Լավ, մի քիչ հետ կա։